Շարունակում ենք ծրագիրը, եթերում է RTN News-ն եւ արդեն մեր տեղավորում է Արմեն Չիբուխյանը, բարև ձեզ Արմեն։ Բարև ձեզ։ Որպեսի ժամանակ չկորցնենք, անդրադառնանք նախ եւ առաջ Ալիևի այսօրվա հայտարարություններին Բաքվում միջազգային համաժողովին արված, մենք մեր հեռուստադիտողներին ներկայացրել ենք ձեր վերաբերմունքը այս փաստերին։ Ալիևը այսօր արեց շատ կոնկրետ հայտարարություններ, մնացորդը ասեմ, ամենահիմնական կետերը որ թելադրեց։ Ուրեմն առաջինը, Հայաստանի հետ խաղաղության պայմանագիրը կկնքվի, եթե Հայաստանը փոխի սահմանադրությունը ու կատարի մեր բոլոր պահանջները։ Հայաստանի հետ խաղաղության պայմանագիրը կկնքվի, եթե Հայաստանը չզինվի Հնդկաստանից ու Ֆրանսիայից։ Ես այսպես մեկնաբանելով եմ ասում, այսպես բայց ուղղակի այդպես արտահայտություններ չի արել։ Ես դրա մասով ես մեկնաբանելով եմ ասում, ես շեշտեցի Ալիևը ասում է, մեզ մտահոգում է Հայաստանը, որ զենք հաստանու Ֆրանսիայից ու Հնդկաստանից, եւ մեզ դա շատ է մտահոգում, եւ մենք եթե զգանք, որ սպառնալիքը մեծանում է, մենք կդիմենք գործողությունները։ Ինչ ասա։ Բայց նաև ասում է, որ մինչև նոեմբերի սկիզբ մենք պետք է որ կնքենք այդ պայմանագիրը։ Տեսեք, ինքը եթե սահմանադրության փոփոխության հարց է դնում, այդ նշանակում է սա Եկեքություն Զանգեզուրի միջանցքի հարցը դրեց, բայց բոլորովին այլ Ես եկեք հիմա ասեմ ձեզ, ուրեմն վերջում կամ փոփենք, հա, ինչ է սա նշանակում, սա շատ կարևոր է։ Մենք կետերը թվարկենք ինչ ասում։ Հերթով։ Այսինքն ինչ կա Ալիևը մեր դիմաց դրեց։ Հիմա ասենք ինչ է ինքը ասը։ Ուրեմն նախ Հնդկաստան-Ֆրանսիա մենք դիզենք չստանանք, մենք պիտի բանակ չունենանք, սա նշանակում է, հա։ Այսինքն դուք հիշում եք մի անգամ Ալիևը ասեց, դուք հիշում եք մի անգամ Ալիևը մի անգամ ասեց, որ եթե անվտանգության հարց լինի տարածա շրջանում, Ադրբեջանի զորքերը բոլորին կպաշտպանեն։ Դուք հասկանում եք, որ սա տանում, չէ՞, դա աբսուրդ չի։ Ինքը իրան արդեն տարածաշրջանային գերտերությունն է պատկերացնում։ Եվ ինքը հասնում է իր նպատակներին, ես ձեզ ասեմ, հիմա տեսեք, հաջորդը։ Ուրեմն հերթով գնացինք, ուրեմն ինչ ասեցինք, սահմանադրություն փոփոխությունը Հայաստանում, սիմվոլներ պետքա չօգտագործի Հայաստանը, Մասիս Սարը թուրքական է, մենք իրավունք չունենք օգտագործել Մասիս Սարը, սահմանադրության մեջ պետքա բոլոր պահանջները հարվի, բնականաբար Ադրբեջանի նկատմամբ եւ այլն։ Հաջորդը Երկու բան։ Շատ ներողություն Արցախի սիմվոլները նկատի ուներ կարծեմ։ Չէ, Մասիս Սարը։ Մասիս Սարը Արցախի սիմվոլն է։ Չէ, հենց Մասիսը նկատի ուներ։ Մասիս Սարը։ Լսեք, հաջորդը։ Ուրեմն Ալիևը շեշտեց բանակցությունները, որ երկու կողմ հարթակում մոռացեք արևմուտք, մեր դեպ սառը պատերազմը սկսել արևմուտքը, չէ՞, ակնարկեց սառը պատերազմի մասին, բայց COP29-ի հետ կապված համաժողով ասա։ Այսինքն սա հերթական անգամ խոսում է, ինչքան կարևոր է COP29-ը Ալիևի համար, եւ ոչ մի հարցակման էլ Ալիևը չէր պատրաստվում մինչև նոեմբեր, հատկապես որ Թրամփի ինտրուդուցիաներն է։ Եւ հիմա տեսեք հաջորդը։ Ուրեմն եւ երկու պայմանագիր մոռացեք ոչ մի միջշորտ, ես Հայաստանի դիմ հարցերը կլուծեմ ուժեղի դիրքերից, շատ կարևոր է, արդեն նախորդ պայմաններն էլ տեսնում ենք ինչա։ Եվ գլխավորը ասում է, ամենակարևորը Զանգեզուրի միջանցքը պիտի դիտակ տակ։ Ճիշտ է, այնտեղ գրված չի Զանգեզուր, չէ, ես մեկնած թույլ տվեք, ես երբեք անճիշտ բան չեմ ասում, եթե անճիշտ բան եմ ասում, անպայման հետո ասում եմ, որ ես ինչ բանը սենց էր կամ նենց էր։ Ես շատ պարզ մեկնաբանում եմ իր ասած, ասում եմ ճիշտ է, Զանգեզուրի միջանցք բարակապակցություն չկա, բայց Հայաստանը պարտավորվել է Ադրբեջանն ու Նախիջևանը կապող ճանապարհը մեզ տա, եւ այնտեղ էլ պետք է լինեն ռուսական զորքերը։ Եւ այս մասին խոսվում է մեկ օր առաջ Պուտինի հետ հանդիպումից։ Այո, եւ այս մասին խոսվում է մեկ օր առաջ Պուտինի հետ հանդիպման մասին։ Եվ Ալիևը շնորհակալություն է հայտնում եւ գողնակություն է հայտնում Ռուսաստանի դերակատարությանը։ Հասկանում եք ինչ է ասում։ Ռուսաստանի դերակատարությանը հարավային Կովկասում կարևոր դերակատարությանը։ Ուրեմն Պուտինը, Պեսկովը ասում են Ալիև, դու մեր ամենակարևոր գործընկերն ես տարածաշրջանում, դու մեր եղբայրն ես, քեզանից կարևոր չկա, մոտարապես էսպիսի։ Այո, շարունակվում են այդ հայտարարությունները։ Հիմա եկեք հասկանանք ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ մի ուրեմն Ալիևը խապեց Փաշինյանին, թե բա մենք մեր մեջ հարցերը կլուծենք, երբ որ մենք բերեցինք այս օրակարգը, Հայաստանը բերեց այդ խայտառակ Մհեր Գրիգորյանի ստեղծած Մոսկվաներում պայմանագիրը, բերեց դրեց Սեղանին Մուստաֆայևների հետ։ Ալիևը հաջորդ օրը խապեց Փաշինյանից, լկտիացավ եւ հերթով ինչ ուներ դրեց։ Հիմա հարց։ Բայց արժեվում դեր արդգային ժողովի որոշումն է, Արմեն։ Ես շատ հուսով եմ եւ ես ուղակի կոչ եմ անում բոլոր պատգամավորներին։ Այսինքն այդ դեպքում ինքը պիտի մտածեր, չէ՞։ Ես հիմա ամենակարևորը, հիմա գիտեք ինչ, այսինքն տեսեք, այստեղ մի շատ վտանգավոր բան էլ կա, ինչի՞ եմ ասում խապեց իշխանություններին։ Տեսեք, ես այսքան բացատրում էի, ասում էի առանց իրանք ընտրեցին ՀԱՏՄ-ն ու նյութական շահը։
որպեսի իրանք ասում են, թե ոչ կլինի ԱՏՄ-ից անջատվենք, ախր տնտեսությունը եւալ իրանք այսքան բացատրում էին, ասում են, դուք հայտնվելու եք ռուս-թուրք ադրբեջանական ստրկության մեջ, դու ձեզ ոչ մեկ չի ներել, ուզում եք կոշիկը լպստեք Ալիևի, եւ ինչ տեղի ունեցավ, հետարքիր մի բան տեսեք, Ալիևը, տեսեք, եթե ընդհանրենք հանրակվեն, չէ, դուք կարծես այս մտնոլորտում կանցնի հանրակվեն, եկեք տրամաբանությամբ գնանք այս մտնոլորտում, որ Ալիևը ստեղծեց Հայաստանը, ես հույս ունեմ, որ հանրակվեն էլ չի հասնի, որովհետեւ ազգային ժողովը համապատասխան որոշում կկայացնի, այդ հույսը ես էլ կասկածելի կետերի առումով շատ հուսով եմ, որ ազգային ժողովը չի անցկացնի, մենք այդ մասին կխոսենք, ինչա պետք անել իհարկե, բայց հիմա ես ձեզ ուրիշ հարց եմ տալի, այս մտնոլորտում չի անցնելու հանրակվեն, հետևաբար եթե Փաշինյանի իշխանությունը մտածում էր, որ ռուսների ադրբեջանցիների նպատակը միայն ռեգիոնալիզացիան է իր սիրած, որտեղ մենք դուրս մղենք արևմուտքին, արևմուտքի հետ հարաբերությունները թանկ ծախենք Ադրբեջանի Թուրքիայի վրա, իսկ դուք տեսաք, որ Էրդողանն է արդեն ասում, ես դրանալ չեմ հավատում, կներեք, բայց դե փաստերն են խոսում, ինքն է ասում, դուք չեք հավատում, ինչ որ Փաշինյանն է ասում, Փաշինյանը իր կողմնակիցները ասում են, մենք այլևս չպտի ոչ մեկին թույլ տանք մեր գործերի մեջ խառնել, ձեզ թվում է ամենակ Ռուսաստանին է վերաբերվում, Գրիգորյանը չի գնում հերթական Մոսկվա, դե հիմա տեսեք, չէ, եկեք փաստերով խոսենք էլի, հիմա Ալիևը իրենց արդեն տեսեք խաղաղության պայմանագիրը, դե իրանք հույս ունեին, այո, արագ ստորագրել, հիմա Ալիևը ասում է, համալադրական հանրակվե, Ալիևի վերջնական նպատակը այս իշխանություններին հանելն է, դե բնականաբար ով չգիտեր, այո, եւ նպատակն ու երազանքը Ռուսաստանի եւ Թուրքիայի եւ Ալիևի հանելն է, արագ տեղը վերել, ասենք չգիտեմ, մի հատ օրինակ չգիտեմ, այն անգամ ասենք այն աստիճան Հայաստանը դեմորալ, Հայաստանի ոչնչացման ծրագիր, ասենք օրինակ վերել այն տեշտերին, դնել Հայաստանի բան, չէ, իրանք սիրած էս գործակալական ցանցի վառ ներկայացիչն է, վերել դնել ասենք տեշտերներից մեկին, թե կուզ ասենք Հայաստանի ղեկավար, դե պատկասմեք, չէ, դա ինչ է նշանակում 21-րդ դարում, հա, որից հետո այդ տեշտերը Հայաստանը կսարքի գուբերնիա, որտեվ այդ տեշտերների համար Հայաստան անկախ պետություն, մի քիչ էս բան հասկացությունը իմ կարծիքով, որտեվ դուք գիտեք տեշտերները միշտ ասում են, նու բոլորը չէ, էլի ասում բացառություններ կան, էլի ասեք, ես ինձ մասնավոր զրույցներին երբեմն պատմում, որ իրանք ասում են, այ երբ որ մենք էինք Հայաստանը տիրություն անում, Հայաստանը ոչ մի տարածք չէր գործունում, բայց Հայաստանը տարածք չուներ այդ ժամանակ, ամբողջ խնդրը դրանում նա էր, իսկ Թուրքիայի, Ռուսաստանի կամ Իրանի տակ էր, հա, ասենք իրանք ասում, այ երբ որ մենք էինք այ եւ այլ, այսինքն տեսեք, ես բացի դրանից մենք ակնհայտորեն տեսնում ենք, թե ինչքան է ներմուծված ռուսական գործակալական ցանցը մեր եկեղեցու մեջ, հա, եւ այլ, եւ իրանք ըստ էության հաջորդ իսկ օրը Ալիևը մեծ ապտակ հասցրեց այս իշխանություններին, որտեվ ինքը արդեն հիմա բարդ իրավիճակում դրեց Հայաստանը, կարմիր գիծը անցավ այս պայմանագիրը ներկայացնելով, հիմա հետ դարձը լինում է բարդ, որովհետև լավ, այս ժամանակը սպառվել է, երկրորդ մասում կանդրադառնա, լավ, գնանք Կովազդի, ինչպես միանալ Artflix-ին եւ բաժանորդագրվել, ասեմ, դա կարելի է անել ցանկացած մեդիա հարթակում, Apple iOS, Android, Apple TV, Amazon Fire եւ այլ հարթակներում, այժմ ես ցույց կտամ, ինչպես միանալ եւ բաժանորդագրվել, մտնում եք App Store, ներբեռնում եք Artflix-ը, լրացնում եք ձեր տվյալները։ Ինչպես տեսնում եք, սա վարկյանների ընթացքում, որից հետո կարող եք դիտել Artflix-ում լավագույն ֆիլմեր, սերիալներ, ինչպես նաև հաղորդումներ եւ այլ մեդիա արտադրանք։ Եթերում է RTN News-ն, մեր տաղավարում է Արմեն Չիբուխչյանը, վերլուծություններ Ալիևի այսօրվա հայտարարությունների շուրջ։ Այո, եթե այս իշխանությունները մտածում էին, որ իրենք պետք է իշխանություն պահեն Ալիևի հետ պայմանավորվելով, իրենք չարաչար սխալվում են, Ռուսաստանն ու Ադրբեջանը չեն հանգստանալու, չեն հանգստանալու։ Եվ սա իրանց բերած, Մհել Գրիգորյանի բերած դավաճանական փաստաթղթի։ Այս իրավիճակում առանց երաշխավորի, առանց միջնորդի, ո՞նց կարելի էր այսպիսի փաստաթուղթ բերել, գորալ Ալմատի եւ մեջը դնել կետ, որը հնարավորություն է տալի շրջանցել Ալմատի։ Գիտեք, ես բայց այլ նաև վերլուծություններ եմ ընկնդրել, լսել, ընդհանրապես ոչ մեկ չի կարող հերթի։ Այդ կետին գիտեք, որ նա լուրջ վերաբերմունք չկա եւ հատկապես չի նշվում Մհել Գրիգորյանը։ Ահա, ցավ նա դա, որովհետեւ այն մարդիկ, անգամ ովքեր գաղապարակից էին թվում, այդ մարդիկ գիտեք ոնց են հիմնավորում։ Ստեփան Սաֆարյանը։ Չգիտեմ, ես անունը չեմ տալի։ Հակառակը ես նայեցի, որ Ստեփան Սաֆարյանը շատ կարևոր հարցեր էր բարձրացրել եւ այդ կետի հետ կապված էր բարձրացրել Ստեփան Սաֆարյանը, իդեպ եթե մենք դուք իրանը տվեցինք։ Չէ, ինքը շատ զգուշորեն ակնարկեց, որտեղ իրենք են շատ լոյալ են իշխանությունների նկատմամբ, բայց անգամ ինքը ասեց քարտեզներն է տարբեր, ու այս կետը ես չեմ հասկանում ինչ ասեց։ Ես չեմ հասկանում ինչի ասաբերվել։ Այո, թող բացատրեն։ Հիմա տեսեք, ո՞նց մենք էլ չենք հասկանում։
շատ լավ հասկանում ենք անգամ իշխանությունը։ Ես ես ասում, անգամ իշխանությունները չեն կարողանում հերքել, ոչ մեկ չի կարա հերքի այս կետը։ Ուղղակի վերևից որոշներին հրաման կա, եկեք լղոզենք, արագ անցկացնենք, որովհետև եթե հիմա չանենք Ադրբեջանը կգա մեզ կուտի։ Բայց մենք հիմա տեսնում ենք արևմուտքի, տեսեք, մնաց արևմուտքի աջակցությունը չի կարա գալ։ Չի լինելու էլ արա, եթե մենք այս կետը, եթե մենք գնում ենք երկկողմ հարաբերությունների կարգավորման արևմուտքին, ասում ենք դուք գործուն եք ձեր միջնորդությունը, մեզ պետք չի։ Գիտեք ինչ եք ստանալու արևմուտքից։ Այն հիշում եք, որ շաբլոն հայտարարություններ է լինում։ Եթե հանկարծ ռազմական գործություն լինի, արևմուտքը ասել է, մենք կոչ ենք անում երկու ստեկման։ Եվ ես հիմիկվանից զգուշացնում, տեսեք ինչ տեղ ունեցավ։ Հիմա ուշադրություն դարձեք արևմուտքի պահվածքը։ Հերթականությամբ նայեք։ Տոյվո Կլարը, Մարագոսը անմիջապես հանդիպեցին վարչապետի հետ։ Հաջորդ իսկ օր ասին, այս սա պատասխան էր պահանջում։ Անմիջապես Քրիստինե Քվինը գնաց Մհեր Գրիգորյանին տեսնելու։ Ես չնկատել, եւ այսօր ԱՄՆ-ն արդեն եւ Freedom House-ը եւ իրենց տարեկան զեկույցում մարդու իրավունքների այսօր արդեն մեծ ապտակ հղեցին այս իշխանություններին լրջագույն խախտումների մասին հայտնելով։ Սա ԱՄՆ-ի կոմից եթե վերաբերմունք ու պատասխան չէր, բա ի՞նչ էր։ Գիտեք ինչ, տեսեք, ես շատ ռացիոնալ եմ, ես երբեք ոչ մեկ, ես հիմա խաղաղության կոչ եմ անում, նախ ես հանգիստ եմ, ես բախում սա պետքա վերածվի։ Սենց բան չի կարելի թույլ տալ իրավիճակը։ Բայց այսօր Ալիևը մի հայտարարություն էլ արեց Ղազախստանում հանդիպման մասին արտգործնախարարի, բայց կասկած հայտնեց։ Ես, տեսեք, եթե այսքանից հետո, հիմա տեսեք ելքը որն է, այս իշխանությունները հրատա, մինիմում ծրագիրն է, մինիմում ծրագիրն է, վտանգը գիտեք որն է, կարմիր գիծ անցան իրանք, որը չէր կարելի անցնել։ Հիմա հասկանում եք, հիմա Ալիևը արդեն ասել է, ոնց դուք արդեն ասել եք իմնա, պետք է տակ։ Այստեղ խնդրեմ կա, հասկանում եք արդեն։ Հիմա մինիմում ծրագիրը արևմուտքին գնալ, ասենք, ու առաջին մեգայականը պետք է լինի Մհեր Գրիգորյանին հանել ու մի հատ էլ քրեական գործ վերեն հարուցել։ Սա առաջինը, եւ ես կընդունեն արևմտյան մեր գործընկերներ այդ մեգայականը։ Անձնական հակակրանքը շատ կարելի է։ Հակակրանք չկա, ոնց պետությունն են դավաճանում, հարգելի հարուս, ինչ օշնակում անձնական հակակրանք։ Ես իրան անձնապես կարողա շատ սիրեմ որպես մարդ, կարողա հանդիպեք ուշքս գնա իր համար։ Ուրեմն սա շատ կարևոր է, որպեսզի սա արվի։ Եվ այդ կետը պետք է, հենց այդ կետը, եթե ու չեն կարողանում, չնայած ես համաձայն չեմ ընդհանրապես առած երաշխավորի նման արկածախնդրության գնա, ասում Ալիևը այսօր իրենց պատասխանեց, ասաց եկաք մոտս, դե հիմա տեսեք, դուք էլ ոչ մեկ եք, ես եմ ձեր ճակատագիրը որոշելու։ Հիմա տեսեք, ուրեմն իհարկե անկախություն էին ուզում, ասենք հիմա տեսեք, կարել այդպեսի տպավորություն չունեմ, ես չեմ ասել ուղղակի իրեն կարդացնել։ Հա, Արժան, կետերով շարեցի ձեր դեմ, ասիկա դա ի՞նչ է նշանակում, որ դա ասում է։ Նոյեմբերի 9-ի պայմանագիրը ստորագրությունն է շտապ պետք է կանչել, կկանչի։ Հա, եւ ավելին մի բան ասեմ ձեզ, բրիտանացի լրագրողների, բայց նոյեմբերի 9-ի այդ համաձայնագիրը իրենք ոչ մի կետը չեն կատարել, հիմա ինչ մեզից են միայն ուզում։ Եթե դու գնում ես առանց երաշխավորների, ալի, ասում գլուխը դրել ես գելի բերանը, իհարկե, ինչ կուզեն կասեն։ Կասեն մի հատ էլ Արցախում արդեն հայ չի մնացել, դեռ մի հատ էլ ասեն, որ մի հատ է կասեն, բանա, ցուլերը գալիս են, բայց կարմիր շորերը չհանես։ Ինչ ուզեն կասեն։ Ինչի մասին է, համաձայնագիրը չեղա եղա չեղա։ Տեսեք, հենց այդ եմ ասում։ Հիմա տեսեք, սա շատ վտանգավոր է, եւ մի բան էլ ձեզ ասեմ։ Բրիտանական Ադամ Սմիթ վերլուծական գիտահետազոտական ինստիտուտից աշխատող էր եկե Փաշինյանի հետ։ Տեսեք, նկատեք ով է եկե Փաշինյանի հետ հարցազրույցի ամենահեղինակավոր եւ այլ։ Գիտեք ինչ հարցնավես Փաշինյանին։ Ասես դուք որ ռու, դեսեք ինչ խորամանկ հարց է տալի, ասում է ռուս ադրբեջանական երաշխիքներով որ դուք գնում եք համաձայնության, դուք վստահ եք, որ սա խաղաղության է տանում, թե այդուամենայնիվ նրանք նպատակ ունեն լարել իրավիճակը եւ պատերազմ հրահարել։ Սա բրիտանացի գիտահետազոտական կենտրոնի ներկայացի հարցներ Փաշինյանին։ Պատասխանը ինչ էր։ Պատասխանը ինքը լղոզեց իհարկե, որ այսպես մենք շնորհակալ ենք, այնտեղ չգիտեմ Մհեր Գրիգորյան, Մուստաֆայը ցրեց գնաց։ Բրիտանացի մյուս լրագրող ասեց, կուզեք մենք British Petroleum-ը օգտագործենք որպես ճնշման լծակ, ալի, ես գիտեք, անկեղծ ես հարցից կապտելի, ասում եմ ոնց, այսպիսի պարզ ասում են, ուրեմն դուք ուզում եք մենք ճնշում գործադրենք, որտեղ վտանգ կա այս ինչ որ դուք անում եք, հա։ Ինչա պատասխանը Փաշինյանը, ոչ, լավա, մերսի։ Հաջորդ բրիտանացին ասում է, Արցախի իրավունքները չեք ուզում, հետապնդեք, մարդկանց վերադարձ, չգիտեմ, տենց հարցեր կա եւ այլն, չգիտեմ, այս հանցագործություն են գործում բանի հետ կապված, չէ՞, այս շաշտը դրա վրա դրվեց, չէ՞, մշակութային օբյեկտների հետ կապված։ Ծրվեց, ջրվեց, գնաց։ Այսինքն, տեսեք, այստեղ լրջագույն իրավիճակ է, ուրեմն հիմա, ասում է, ուշ չի, ուշքի գալ։
չեք կարողանում լրիվ հետ տալ process-ը, մինիմումը, ամենամինիմումը, որպեսզի մենք այս վտանգներից խուսափենք, այդ լրացումը Ալմատիի հետ կապված պետք է հանվի։ Երբ որ խաղաղության պայմանագիրը կկնքվի, այդ ժամանակ խաղաղության պայմանագիրը կկնքվի երաշխավորների միջոցով եւ կդնեք ճիշտ, այսինքն տեսեք խաղաղության պայմանագիրը ավելի բարձրակարգով, դու պետք է ճիշտ երաշխավորներ ունենաս, որպեսզի իրենք կարողանան դա երաշխավորեն։ Այսինքն, սա ամենամինիմում ծրագիրն է, հանում եք այդ փակագծերի մեջի վտանգավոր լրացումը, տարեք ընդունեք ձեր դեմարկացիան, սկսեք միջով տենանք ինչ ալում Աստծո սիրո։ Երկրորդ տարբերակը, գնում եք մեղայականով ներկայանում եք, Blinken-ին եք զանգում, չգիտեք, խնդրում եք, ասում եք, չգիտեմ, վատ բան են կարել, ներեգություն, եկեք մի հատ կարգավորեք իրավիճակը, որովհետև Ալիևը միանգամից պահանջները շարեց մեր դեմ։ Սա, տեսեք, ես լուծում եմ կոնկրետ առաջարկում, ես դուք ճիշտ ասեցիք, հուսով եմ ես Ազգային ժողովը, այդուամենայնիվ, չի գնա այս քայլին, եւ մենք այս process-ը մի այսպես կամած կկարողանանք հետ տանք, բայց գիտեք ինչ, մենք պետք է ընդհանրապես սրան չբերենք հասցնենք։ Գիտեմ ձեր ժամանակը պետք է։ Այո, հարգելի հեռուստատի տողներ, մեր ծրագիրն ավարտվեց եւ պետք է դες տեղեկացնեմ, որ վաղը ERTN հեռուստանկերության եթերում լուրերի թողարկում նույնպես չի լինի, որովհետեւ գիտեք վաղը ապրիլի 24-ն է, հայոց ցեղասպանության հիշատակի օրը եւ մեր ողջ եթերը վաղը նվիրվելու է հայոց ցեղասպանության 1.5 միլիոն զոհերի հիշատակին։ Այո։ Ցտեսություն։ Կհանդիպենք արդեն վաղը չէ միսօրը։ Հաջողություն։